Անունհոր եւ Որդու եւ Ոգուի Սրբո ամեն։ Նախ կուտանք Աստծո, որ այս արիթը ընձեռեց մեզի, որ մենք որպես քրիստոնյա զավակներ Հայաստանյայց առաքելական եկեղեցու մեզի համար ավելի ուրիշ ուրախալի արիթ մը քան մեր եղբայրներուն եւ քույրերուն հետ միասին աղոթել, միասին փառաբանել եւ օրհնել Աստված, որ այս հոդար հերու ափերուն մեջ մեզի գխնամե, գսկոպե, մեր դգարություններուն եւ նեղություններուն մեջ, մեզի գզորացնե եւ մեզի գհուսատրե այս կյանքի դժվար պայմաններուն մեջ։ Որպես առաջնորդ Ավստրալիո եւ Նյու Զելանդիայի այս իմ առաջին այցելությունս է, որ ցեզի գուտամ եւ ուրախ եմ, որ եկած եք մեզ թիվով միասնապար աղոթելու։ Մենք գիտենք, որ մեր ամեն մեկը ամեն դարբեր ցևերով իրենց դուներու մեջ, թե օթոդորու մեջ, թե աշխատանքի մեջ գրնան աղոթել։ Սակայն բادرակը միասնական այս աղոթքը հադորդ չէ մնե եւ մենք որպես դիրոջ մարմնի անդամները միասնապար կողքովի գուքան որպեսի փառաբանենք Աստված։ Եվ մեր աղոթներու մեջ, երբ որ մենք միասին գուքանք, անցյալը ներկան եւ ապական միասին գմիանան եւ հավերժություն մգլա եւ արդեն Աստծո ներկայությունը մեր հոգիներու մեջ ինչ է, եթե ոչ այդ հավերժության փոքրիկ մեգորինակը։ Առաքելական մեր եկեղեցու դոնացույցին համեմատ 3 շաբաթ օր 12 Քրիստոսի առաքյալներու հիշադակն էր, ինչպես նաեւ Բողոս առաքյալի։ Եվ մենք գիտենք, որ Քալիլիա լերան վրա Հիսուս վերջին իր օրհնությունը երկու դար իր առաքյալներուն վերջին պատկամը նաեւ ուդարանուն։ Երբ որ գսել քացեք այսուհետև, քարոզեցեք բոլոր քրիստոնյաներուն եւ մգրտեցեք անունհոր եւ Որդու եւ Ոգուի Սուրբո անունով։ Եվ հավասիկ երցերի հետ դիլամ մինչև աշխարհի վերջը։ Ինչ պիտի քարոզեին այս առաքյալները։ Այս առաքյալները պիտի քարոզեին Քրիստոսի ավետիսը բերած։ Եվ այդ ավետիսը հարության լուրն է։ Այդ ավետիսը Քրիստոսի միջոցով մահվան թեմ հաղթանակն է, չարին թեմ հաղթանակն է, մարդկության հույսն է, սիրո պատկամի ավետարանումն է, որ ամբողջ մարդկության ծրի օրեն գտնվեր, որպես մարդիկ անդրադառնային իրենց Աստուծո զավակները լալու հանգամանքին եւ որպես Աստուծո շնորհքները աստվածային անմահության շունչը գրող մարդիկ կարողանային այդ շունչի միջոցով մարդավայել եւ ինչու՞ չէ նաեւ աստվածավայել գերբով ապրեին, կորձեին այս աշխարհի վրա։ Առաքյալներ թիվով 12 հոգեին եւ գիտենք, որ նաեւ մենք անոնցում ենք արդեն թավաջանեց Հիսուսին։ Ամբողջ քրիստոնյաները, եթե իսկ գտնենք 72 աշակերտներու թիվը եւ կանանցալ միասին 100 հոգի է պակասել։ Չեր թիվեն ավելի չեր այսինքն։ Հետևաբար այս նվիրյալ, այս անմնացորդ գերբով Քրիստոսի հավատքը թավանող ժողովուրդը մանավանդ Սուրբ Հոգու քարոզեն եկ Գշեշտեմ ասիգա, որովհետև մենք բոլորս գիտենք, որ Հիսուսի ցերպակալության ժամանակ քրեթե բոլորն փախան։ Առաքյալներուն, որ այնքան բացատրած էր Հիսուս, թե իր Աստուծո որդիի, մարդու որդիի ճանապարհը, մարդկության փրկության ճանապարհը խաչի եւ չարչարանքի ճանապարհով չեք պիտի փերվեր։ Քրիստոս ինքը իր արյամբ պիտի քավեր մեր բոլորին մեղքերը մի անգամ միշտ։ Սակայն հակառակը դակավին առաքյալներ հրյական այդ մագարտակեն չէին դրնար վեր ելել։ Եվ իրենց հաջախ կաշին նույնիսկ Պետրոս առաքյալ երիսը սուրանար եւ գփախեր։ Սակայն այս նույն առաքյալները, այս նույն բաց մարդիկը անկրակեր, բար սկնորսներ, մեկ երկու մեջերին մաքսավորներ գային եւ այլն, այս նույն մարդիկը հանգարց եւ կամած այդ հանգարցը
ոմանց համար հանգարց էր, ոմանց համար գամած էր։ Քրիստոսի հարությունեն մինչև Սուրբ Քարոզը։ Այս մարդիկ գամած գեր բարանափոխվեցան։ Այնպիսի մարդիկ դարձան, որոնք հանգարց Սուրբ Հոգի աստվածության տակ ամեն մեկը կարծես Աստուծո քաչարի զինվորները դարձան։ Այն մարդիկ, որ իրենց դերը թավաջանած էին եւ փախած էին, իրենց դիրոջ համար պատրաստ էին ամեն տեսակի չարչարանքի, ամեն տեսակ դարաբանքի միջև մահ նույնիսկ անցնելով։ Եվ այս ապնը ժողովուրդն էր, որ տարածվեցավ եւ ամբողջ աշխարհը գերբարանափոխվեցավ անոնց չարչարանքին եւ դարաբանքին միջոցով։ Եվ մենք, որպես հայ ժողովուրդ, մենք օգնված ենք, որովհետեւ այդ աշակերտներեն երկուսը, Թադեոս եւ Բարթողոմեոս, Հայաստան աշխարհ եկան եւ իրենց արյունը այնտեղ թափեցին։ Իրենց պատկամը այնտեղ սերմանեցին մեր նախնիներու հոգիներու մեջ։ Եվ հանգարական որ թագավորները ժամանակին թաշանեին, սպանեցին, չարչարեցին անոնց, սակայն անոնց ցանած աստվածային շերմերը զունունդ արին հայ հոգիներու մեջ։ Եվ բադահական երբեք ալչեր, որ Հայաստան աշխարհը գտարնար առաջին երկիրը, որ պետականորեն գտնուներ քրիստոնեականությունը, որպես իր միակ գրոնքը, հռոմեական կայսրությունը Միլանի հրովարտակով 313 թվականին քրիստոնեությունը ազատ գրոնք կհրճագեր, այսինքն ուրիշ գրոնքներու շարքին ազատ գրոնքը։ Միայն 360-ական թվականներուն է, որ քրիստոնեությունը միակ ընդունված գրոնքը միլիոնլար հռոմեական կայսրությունը ներս։ Մեր ժողովուրդը սիրելիներ, երբ որ քրիստոնեությունը քարոզվեցավ եւ երբ որ քրիստոնեությունը գամած սկսավ ապրիլ այդ քրիստոնեական խորհրդի քրիստոնեական սիրո խաղապարի զգացումներով։ Գրեթե 100 տարի անցած էր, մեծնոք մաշտոց ուժեր, որպես նախ աշխարհի, հետո նաև որպես եկեղեցական քրիստոնեությունը դարձել, գսկար որ փամը գբացել, փամը այս մարդոց հոգիներուն չեր խոսի։ Հետևաբար աստվածային դեսիլքով ինքը գրծավ գտնել փանալին ճանապարհը, որով հայկական քիրերը իրեն դեսիլքի մեջ կդրվեին, աստվածադուր այդ քիրերը, որոնց 36-ը ամեն մեկը քրիստոնյա զինվորներ բիդելային։ Մեր այգուպենը այգով գսկսի, մեր սրոմադար այգուպենը երկեով գվերջանա։ Աստուծմով գսկսի առաջինը այգ և Քրիստոսով գվերջանա վերջինը կե։ Այսին իրական ալֆան և օմեգան, մեր աստվածադուր քիրերը, որոնցով բիդի թարգմանվեին Սուրբ Գիրքի բոլոր գրքերը, թարցի բիդի բերեին հանգարց, առաքյալները, նույնիսկ մեր Տերը Հիսուս Քրիստոս հայերեն գխոսեր, եւ այս հայերեն խոսելու ապրումը այնքան յուրահատուկ էր մեր հայրերուն մեջ, որ այս հավատքը ըսկես ըլլալի թատրեցավ այլևս, իրենց մսին, արյան եւ հոգին մաս կազմեցին, որոնք անբաժանելի են այլևս, եւ ադոր առաջին օրինակը Վարդանանց պատերազմը եղավ 40-50 տարի հետո քիրերի ստեղծել են եւ մեր նախնիկը անգե հետո ուր որ քաչին իրենց եկեղեցին, իրենց հավատքը իրենց հետ տարին եւ հանգարակ եղած բոլոր դժվարություններով ճիշտ է մեր ժողովրդի թիվը բացեցավ բնականորեն մեր այսօրվա թիվը պետք է առնվազն 80 միլիոն լար եթե նորմալ պայմաններում մեջ հայ ժողովուրդ ապրեն իր երկրին վրա սակայն թարմը չկա եւ թարմա մեջ գերեւի նույնիսկ 50 տարի մեջ չկա ես կրնամսել որ հայ ժողովուրդը դարամբանքի դժվարության պատերազմներու ուրեմն թադերապեմը չլա եւ չդուժվի ատկե սակայն մեր նախնիկը հավատքի ամուր գարչած մնացին ճիշտ է թիվերն իսկիցավ բայց հավատքեն հայ ժողովուրդը վաշճանցավ
նույնիսկ եղերնը, եթե ուրիշ ասմըլլար, գրնալլար, որ եղերն են հետո, ամփոփչովին քրիստոնեություն են հրաժարել այդ ժողովուրդը, կամ բնականon զարմանալի է, որ մեր մեծ հայրերը և մեծ մայրերը անոջը ոմանք բնականապար խենթացան, բայց զարմանալի է, որ անոնք մեծամասնությունը շնորհիվ իրենց հավատքին գրցան Աստուծո ապավինին եւ գրցան ամենամեծ կյանքի այդ հարվածը եւ փողը, դունը, զավակները, հասկանալները ամեն ինչ գործունեություն է։ Սակայն Աստված կարծես անոնք ցերքեն բռնեց, որպես անոնք կարողանան Քրիստոսի խաչի շնորհիվ ոտքի կանգնել։ Եվ կանգնեցան եւ անոր արդյունքը մենք ենք այսօր։ Միջին արևելքի մեջ եւ միջին արևելքեն դուրս այսօր, ուր որ հայությունը ամեն կողմ սփռված է։ Սակայն սիրելիներ, այսօր անցյալը այլևս անցյալ է։ Այսօր մենք որ գաբրինք եւ ուր որ գաբրինք, դուք որ այստեղ այս քաղաքի մեջ գաբրինք, ծեր բարդականությունն է առաջին հերթին, այս հավատքին ամուր գարչիլ, ամուր հարիլ, ինչպես ծեր նախնիքը ըրին, որպեսի ծեր նեղություններուն, դարաբանքներուն և դժվարություններուն մեջ, մեր հայրերու ասվածը և մեր ասվածը, մեր հայրերու ասվածը գենթանի ասված է, հավիտենական ասված է և մեր ասված է նաև այսօր, և աստոտ ծերքը միշտ մեր վրա է, մենք է որ երբեմն գպախինք աստուծում է, մենք է որ գխուսապինք աստուծում է, մենք է որ գմորնանք զասված, սակայն աստված միշտ փոն է մեզի համար, բայց նաև մենք պետք է մեր ցերքը երկարենք, ինչպես Պետրոս Սարաքյալ և չուրերու մեջ կխեղտվեր քալիլյով, ցերքը երկարեց Հիսուսին օգնեին դեսավ, մենք մեր ցերքը պետք է երկարենք, աստծո ցերքը միշտ այնտեղ է մեզի համար, հետևաբար իմ պատկամս է որ մենք, որպես առաքելական եկեղեցու զավակներ, գիտեմ որ ուրիշներ ալգան, անոնգալ մեր եկեղեցի, մեր հայության անբաժան մեկ մասնիկն է, գիտակցինք մեր արժեքներու մասին, և մեր արժեքներուն բացարձակ մեծամասնությունը քրիստոնեական է սիրելիներ։ Մենք ինչ որ ունենք որպես մշակույթ, մեր բադարակը որ այսօր երկեցվեցավ, մեր մշակույթի անբաժան մեկ մասն է, մեր բանաստեղծությունները, մեր գործերը, մեր թիկնականները մինչև գրեթե 19-րդ դար բացարձակորեն քրիստոնեական հիմքերու վրա եղած է։ Եվ մեր կյանքը այսօր, մեր պատմությունը ամբողջ առանց քրիստոնեական հավատքի ոչ կրնա բացատրվել, ոչ նաև կրնանք մենք ապրիլ առանց այդ հավատքին։ Եվ Հայաստանի մեջ անցյալ եղած կոմունիզմը եղավ փաստելու ադիգա, որ կոմունիզմը չի գրնալ, անհավատությունը չի գրնալ հայ ժողովուրդին իր հիմքերեն գդրել և նաև հայ բահել։ Անոնք որոնք դրվեցան եղան իարգե, ինչպես չարքի ժամանակ, անոնք որոնք ուրացան Քրիստոս, անոնք հայությանը կապ չունին, ոչ ալ քրիստոնեությանը կապ չունին, ընդհանուր առնալ։ Սակայն Աստված իր խորհրդավոր ձևով գրնա կործել, իր հրաշները կործել, նույնիսկ անոնց մեջ են, անոնց զավակներ են և թորներ են մարդիկ, այսօր հերավոր Անադոլիո թուրքերու մեջ են, ոտքի գելեն թավաներու, որ իրենք հայ են, իրենք հայ ժառանգության մեկ մասնիկն են, որ իրենք քրիստոնյա են և գուզեն ազատորեն քրիստոնյա հայեր ձևով ապրիլ իրենց կյանքը, իրենց հողերում վրա։ Մենք, որ եկանք Ավստրալիա, ինչու եկանք հանգիստ երկիր մկնդրելու, ապահով երկիր մկնդրելու, և Ավստրալիան փառք Աստուծո հանգիստ է, ապահով է, և մեր ամեն մեկը գրնա իր կյանքը, իր աշխատանքով դնորինել, փոս աղքատ մեկը չի գրնարըլլա, հայ կնեն, եթե խելքուլքուն իր աշխատանքները գադարեն։ Սակայն այդ հանգստությունը մեզի ձուլության մեկ չէ վարժեցնել։ Սատանան սիրելիներ, անդադար, անխդիր, ամեն օր, ամեն ժամ, դարբեր ծևերով։ Չկարդեք, որ սատանան միայն հինադենները եղած է, կոտոշներով, բոչով և այլն այդ է սատանան։ Սատանան
այսօր ցեզի կներկայանա ամենակեղեցիկ եւ ամենահրաբուրիչ ցևերով, որբեսի ցեզի զուլացնեն, որբեսի դուք աղոթքով չդարվիք, որբեսի դուք ձեր զավակներուն թասնյարագությամբ չդարվիք, մեր ամբողջ ժողովությունը, մեր նախնիկներուն նույնիսկ արյուն թափելը ինչու համար էր, եթե մենք այսօր պիտի կանք եւ այս հանգիստ երկրի մեջ արոք պիտի ցուլվենք. I have to say a few words in English as well, so that those who don't understand Armenian very well, they can follow what I'm saying or trying to say. We as Armenians, I believe that we have a very rich Christian tradition, but we have to know about that tradition. We look sometimes like those elderly people who have a big amount of money, but they don't know how much they have, and they don't know what to do with it. Simply they know that they have some big money in the bank. What use of it for them and for others as well? So we as Christians, as Armenians, first we have to look what rich tradition we have. And thank God today, not only you have to know Armenian, even through English you can open your internet and you can find so much about Armenian history, culture and tradition, so that you can discover who we are. If we don't know who we are, then we don't know where we're going. And we don't know how to contribute to this society, to Australian society, where we live. And in order to contribute to the wellness, to the spiritual wellness of this society, then first and foremost, we have to know who we are. And believe me, even others, non-Armenians. I have many Armenian histories, non-Armenians, and I can give you two examples. One from the Catholic tradition, a person who was the head of the Jesuit society, nothing to do with the Armenians, but he did his everyday Badarak in Armenian. Obviously, it's a reading Badarak, the divine liturgy, because he loved it. Because the construction of Badarak in Armenian tradition, it goes back at least to the early 4th century and 5th century, was so beautifully preserved in the Armenian tradition that this man from a Catholic tradition will do his best prayers, the prayers, everyday prayers in the Armenian vernacular, classical Armenian Badarak. And one from another Protestant tradition. I used to have in Philadelphia an Armenian. He cannot be a distant from Armenian religion as a Quaker can be. I truly don't know what the Quakers believe in. I know that it's one of the furthest groups of the Protestant tradition, but he adopted the Armenian church. I mean, this man not only adopted, he took the book of Badarak, and in a short time he learned the Badarak. And he knew and he followed the Badarak throughout every Sunday, better than those Armenians who year after year used to come to supposedly to follow and participate in the Badarak, in the divine liturgy. And when he went to China, he took with him two books. One was the Bible, the other one was the divine liturgy of the Armenian church. And he used to write to me all the way from interior part of China. He said, every day, and particularly on Sunday, on the Lord's Day, I join you with my praise by reading the Armenian Badarak. I mean, how can a person be closer to such a faith than this one? Which we as Armenians sometimes, we don't do it. So my prayer is that first we have to know who we are, what kind of culture we have, so that by knowing ourselves, when you say to somebody, I'm Armenian, we can explain what Armenian is. A fruit, it is a vegetable, what is it? We have to be able to explain. We have to be able to link even with the Australian Anzac, for example, tradition, history, that all the way the Australian soldiers went to fight in the Ottoman Empire, and they wrote in their diaries about the hardship the Armenian Christians were then
going through. So our historical evidences then are part of the Australian tradition, if you like it or not, of history, which help us then to discover what those people saw. It's evidence in a way for ourselves. Eyewitness evidence from Australian soldiers. And then obviously it was part of their history and culture became, because when they returned, there was a massive work on behalf of non-Armenian, Australian clergy, non-Orthodox, Protestant clergy, Anglican clergy, to make sure that money was sent all the way to save the orphans from the genocide, to make sure that they eventually have enough food and clothing and a future in this world. So it brings back to me the word which I said in Armenian first, that yes, we are Christians, yes, we are Apostolic Church, yes, we are the first nation to embrace Christianity as state religion. But what we are doing with our faith here and now today, that counts. That's the important thing. And if we think that we are Armenians, then we have to do something about our religion. And we have to take that religion seriously. Nobody can complain today that we don't understand the divine liturgy. There are books, and you can order those books and you can have it. You can have the translation and you can look into it, and it's very simple. One side Armenian and the other side is the English translation. Everything is clear for you. We have to live this faith, to live. Jesus and our saints, all those our forefathers who gave their blood, who went through so much hardship, so that one day the Armenians will have the opportunity to worship their religion freely. And here we are in this country, all the freedom to do whatever we want to do, and we're getting lazier and lazier, and eventually losing who we are, what we are doing with our lives. My prayer is, I know that it's not that easy. I know it's not easy. But you are the parents of your children. As you prepare them for this world, you feed them, you clothe them, you prepare them with houses, cars, education, and everything else. Why you don't think about their spiritual well-being as well? After all that, you can find a bit of time every day when you can speak. And you can learn yourself, obviously, first and foremost. First, we have to learn what we have, and then you can teach to our children and grandchildren about our rich Christian tradition. Elsewise, we'll be lost. And I strongly believe that we can contribute for the spiritual well-being of this society in Australia. Let others, non-Armenians, see what kind of beautiful souls we are. Let them see what Christianity has done to us, so that they might even be attracted to our Christian way of life, saying that, wow, what a beautiful faith, what a beautiful way of expression. Why we don't join? Why we don't participate in this beautiful tradition? But who will do that? In Jesus' time, they were the apostles. Today, you are the apostles. Sometimes people think that it's the duty and responsibility of the sole clergy, from bishop to priest, that we have just to preach Christian faith. It's wrong. Every one of you is a preacher. Every one of you is a witness to Christ. Every one of you have to show that you are worthy to be member with your work, obviously, with your life, with your very life, to be worthy of having the name of being member of the Armenian Apostolic Church. So you have to show with your life and with your work. My prayer is that we'll have enough time, wisdom, and God's support, that you will be able to come together whenever you can, in whatever possibility you have. Sometimes people ask me, can we go to this or to that church? I know that we cannot, for the time being, secure with Armenian clergy every Sunday and throughout the week. But if you need a Christian faith, you can look to sermons, to the internet.
And if you would like to be a personal of, you see, there are so many churches, and first you can go to historical churches, which are closer to us, the Catholic, the Anglican, the Episcopalian, the Orthodox churches, if there are any Oriental or Greek churches and so forth, and then to any church eventually. It's better to be a Christian entity, to link to a Christian entity, than to be no Christian entity and no church. In the past, God forgave to humanity for our mistakes and our sins, and He promised to a remnant like Noah. Everybody else was killed. Noah was saved. Or in Sodom and Gomorrah, you know that even in Jewish tradition, every time there was that hope of a remnant which will be faithful to the Lord. And because of that remnant, then God forgave humanity. And in one passage Jesus says, in the second coming, will there be a single Christian? Will there be a single Christian? Which means that Christ already was hinting at the time that the second coming can be either a joyous celebration through the steadfastness of Christians, and this world, it will be saved, or it will be total destruction and disaster. It will be a doomsday in a way, if there be none Christian left, none loyal to the Lord. So it's a challenge, it's given to you in freedom. You have the choices, and make sure that you make the right choices. Edevakar eski mahtem gortuk vorbesh Haigazoun harazat zavakter hamperutyan asvat bashutyan irar siro iraru khovukan iraru ghanturjek iraru gnerek ինչպես ուրիշ անգամսի երբեմն եթե պետք է քիչ մգրվեցեք մնաշունի բայց միշտ ներելու պատրաստ եղեք միշտ գիտեք որ դուք հայ եք եւ որպես հայեր ավելի շատ իրարու հետ դիսերիկ բան ունիք քան թե ոչ հայեր ունեն եւ ծեր օրինակը ամենալավ տասը մի լավ ծեր զավակներուն եւ տորնիկներուն եթե դուք բան մգսեք եւ ուրիշ բան դնեք անիկա օգտակար մի չլա ծեր զավակներուն իմ մաղթանքս է որ մենք երբ որ ծերի հանդիպենք եւ որ արիթը լա ուրախությամբ գարոդով սիրով իրարու հետ կամ որպես հայաստանյաց արաքելական զավակներ որպես հայ ժողովրդի եւ Քրիստոսի հավիդենական ճամփորդներ եթե Քրիստոսի մեզի հետ է եւ մենք Քրիստոսի հետ ենք ոչ մեկ բան մեզի գրնագործանել թող Սուրբ Ոգին ցեզ առաջնորդը լա այժմ եւ միշտ եւ ամենալից ամեն